Կլինիկական սրտաբանություն, մաչելի մեկնաբանություն։ Ողջունում եմ բոլորին։ Ես Ֆլորա Իոսեբի Մուրադյանն եմ, Երևանի Պետական Բժշկական Համալսարանի Հետբուհական Շարունակական Կրթության ֆակուլտետի սրտաբանության ամբիոնի ասիստենտ։ Աշխատում եմ Երևանի Բժշկական Կենտրոնում, անհետաձգելի սրտաբանության բաժանմունքում։ Վերհիշենք օբյեկտիվ քննության մեթոդները. զննում, շոշափում, բախում, լսում։ Բախման պերկուսիայի ճանապարհով հայտնաբերում ենք սրտի հարաբերական և բացարձակ բթության սահմանները։ Սրտի բացարձակ բթության սահմանները ամփոփում են սրտի այն հատվածը, որը ծածկված չէ թոքերով։ Այն գտնվում է կրծոսկրի և 5-րդ, 6-րդ կողաճարների ետևում ձախից։ Ահա այս հատվածը։ Սրտի հարաբերական բթության սահմանները սրտի իրական սահմաններն են։ Սրտի հարաբերական բթության սահմանները ճիշտ գնահատելու համար պետք է կրծքավանդակի առաջային պատը ուղղահայաց գծերով բաժանենք մի քանի հատվածների։ Կրծոսկրի մեջտեղով անցնում է լինեա մեդիանա անտերիոր, առաջային միջին գիծը։ Կրծոսկրի աջ և ձախ եզրերով անցնում ենք կրծոսկրային գծերը, լինեա ստերնալիս։ Անրակի մեջտեղով անցնում են միջանրակային գծերը ձախից, լինեա մեդիո կլավիկուլարիս և աջից, լինեա մեդիո կլավիկուլարիս։ Միջանրակային և կրծոսկրային գծերի միջև աջից և ձախից անցնում են հարկրծոսկրային գծերը, աջից և ձախից հարկրծոսկրային գծերը։ Սրտի գագաթը գտնվում է 5-րդ միջկողային տարածությունում ձախ միջանրակային գծից 1-1.5 սանտիմետր ներս։ Գագաթը կարող է գտնվել 6-րդ միջկողային տարածությունում, օրինակ աստենիկների մոտ, և կարող է գտնվել 4-րդ միջկողային տարածությունում, օրինակ հիպերստենիկների մոտ։ Իդեպ, ուզում եմ հիշեցնել, ինչպես են քաշվում միջկողային տարածությունները։ Քանի որ առաջին կողը գտնվում է անմիջապես անրակի տակ, այն գնահատում ենք որպես անրակը, ի նկատի ունեմ, գնահատում ենք որպես առաջին կող և առաջին միջկողային տարածություն։ Սա արդեն երկրորդ կողն է, երկրորդ միջկողային տարածություն։ Երրորդ կողը, երրորդ միջկողային տարածությամբ, 4-րդ կողը, 4-րդ միջկողային տարածությամբ, 5-րդ կողը, 5-րդ միջկողային տարածություն, 6-րդ, 7-րդ, 8-րդ կողերը միջկողային տարածություններով։ Սրտի հարաբերական բթության ձախ սահմանը սկսվում է 3-րդ կողից և հարկրծոսկրային գծով ձգվում մինչև սրտի գագաթը, 5-րդ միջկողային տարածությունը։ Այն իրենց ներկայացնում է ձախ փորոքի պատը։ Սրտի հարաբերական բթության վերին սահմանն անցնում է 3-րդ կողի վերին եզրով աջ և ձախ հարկրծոսկրային գծերի միջև։ Սա նախասրտերի վերին պատն է։ Սրտի հարաբերական բթության աջ սահմանը անցնում է աջ հարկրծոսկրային գծով 3-րդից 5-րդ կողերի միջև։ Սա աջ նախասրտի պատն է ամփոփում։ Սրտի հարաբերական բթության ստորին սահմանը գտնվում է աջ և ձախ հարկրծոսկրային գծերի միջև 5-րդ միջկողային տարածությունում։ Այն իրենից ներկայացնում է աջ փորոքի պատը։ Ամփոփելով այսօրվա դասը, մեկ անգամ ևս կրկնեմ, որ սրտի գագաթը գտնվում է 5-րդ միջկողային տարածությունում ձախ միջանրակային գծից 1-1.5 սանտիմետր ներս, իսկ հարաբերական բթության սահմանները ամփոփվում են 3-րդ, 5-րդ կողերի միջև աջից և ձախից հարկրծոսկրային պարաստերնալ գծերով։ Ահա այս հատվածում գտնվում է մեր սիրտը։ Սրտի պերկուսիայի վերաբերյալ այսքանը։ Շնորհակալություն։